Կրկնություն, ամեն մի արձանի մեկ պատասխան։ Փորձենք այս ամեն ինչ կատարվում է Հայաստանում իրական պատճառները դիտել, դիտարկել և գտնենք ամեն մի հարցի համար մեկ պատասխան։ Դրա համար ես նախորոք ասեմ, որ ես այս օրերին լսում եմ և Բագրատին, և մյուսներին բոլորին, և այն հարցի մասին իրականության, որ ցեղասպանությունը կրկնվում է, որպեսի հասկանալի լինի ձեզ, և հասկանաք իրականությունը, թե մի կտոր սաման, թե ինչ-որ մի քանի գյուղ տալը դա ինչ է նշանակում, ոչ թե այդ գյուղերի համար է հարցը, այլ իրականությունը հասկանաք։ Եվ չմոռանամ ասել նաև, որ ասա ուսուցիչդ ով է, կասեմ դու ինչ ես քեզնից ներկայացնում։ Այդպես էլ Հայաստանում թե կոմունիստների ժամանակ, թե դրանից հետո հայազգը իրականում ուսուցիչ չունեցավ, նորմալ ուսուցիչ չունեցավ, և ազգը պատրաստ չէ ոչ մի բանի, և միևնույն ժամանակ ազգի, եթե ճիշտը խոսենք, 90%-ից ավելին գրագիտություն չունի, ոչ թե նրանք տառաճանաչ չեն, տառերը ճանաչում են մոտավորապես 70%-ը Հայաստանում գտնվողների, ոչ դրսում, իսկ որպեսի միտք արտահայտեն, նույնիսկ չեն կարող գրել իրենց ասելիքը, թե ինչ են ցանկանում ասել։ Դրա համար ազգը այդպիսի տեսակը պետք է գնա անպայման կործանվան, քանի որ չի հասկանում, թե իրականում իր հետ ինչ է կատարվում։ Սկսենք այս կետից, ով է, և սլակներով պետք է հասկանակ, որ մեծ փաթեթներ տրվում են սրանց, միևնույն ժամանակ այստեղից մեծ փաթեթներ տրվում են սրանց, հետագայում ես այլ երկրների համար չեմ ասում, ուղարկում են սրանց, միևնույն ժամանակ նաև սա խորհրդակցում է իր հոր հետ, և այդ փաթեթները տրվում են նաև սրանց, և ով ինչ գործողություն պետք է կատարի։ Սա է աշխարի պարս սխեման։ Իսկ եթե հակառակ սխեման եք ցանկանում հասկանալ գումարները, գումարները սրա հակառակ ձևով, սլակները հակառակ ուղեք, բոլորը գնում են այնտեղ։ Բացի գումարները, եթե ձեզ թվում է, որ ինչ-որ մասոններ կամ ինչ-որ այլ հարուստ ուժեր, միլիարդատերեր, տրիլիոնատերեր են այս ամենը կառավարում, դա հնարավոր չէ։ Եթե ունես մեծ գումար, չունես կառավարություն, ապա ոչինչ չես կարող անել։ Պատկերացրեք, դուք ունեք միլիարդ, ինչպես ունի օրինակի համար Ռոքֆելլերը կամ այլ որևէ այսօրվա ինչ-որ միլիարդատեր, ոչ Պուտինը, այլ դուք, հասարակ մի մարդ, օրինակի համար Հայաստանի մասշտաբով ասեմ, Դոդի Գագոն ունի միլիարդ, եթե Նիկոլը ցանկանա, ցանկացած պահի Դոդի Գագոյի վրա 1000 ձևով գործ կկարի, եթե իրենց մարդը չի, և նա միլիարդներից էլ կզրկվի, այդ միլիարդները կգրպանեն, և միևնույն ժամանակ նաև կհայտնվի բանտում կամ կախարանքում։ Այսինքն, եթե ձեզ թվում է Ռոքֆելլերը կամ Գեյցը միլիարդատեր են, նրանք են աշխարհը կառավարում, սրանք ներկայացնում են հենց այս կենտրոնում գտնվող տականկությունը, ներկայացնում են նրանց որպես իբր աշխարհի տեր, որովհետև հնարավոր է նաև մարդիկ այս տեխնոլոգիայի արագ զարգացման CNC-ների նաև շրջանում ստեղ այնպիսի մի զենք, որով վերացնի և սրանց, և սրանց տեր մեջտեղում գտնվող տականքին։ Այսինքն,
Բացի գումարը, պետք է ունենաս նաև զորք, պետք է ունենաս նաև կառավարություն, պետք է ունենաս նաև սիստեմ։ Ձեզ ինչ է թվում, Ռոքֆելլերը կամ Գեյցը ունեն զորքեր։ Ոչ, նրանք սրանցից վարձում են ախրանիկներ և այդ ախրանիկները հսկում են իրենց սովորական մարդկանցից, բայց նրանք բոլորը սրանց ծառայող մարդիկն են, սրանց ես հիմա նկատի ունեմ սրան։ Եվ չկարծեք, որ Նիկոլը ինքնագլուխ կատարում է ինչ-որ գործեր կամ սա, սրանք բոլորը սպասում են հրահանգների և Հայաստանում չմոռանամ ասել, որպեսի ձեզ պարզ լինի, Տիգրան Մեծից հետո և Տիգրան Մեծը նույնպես, նրանք բոլորը անգլիական լրտեսներ են, եթե ոչ անգլիական, ապա անգլիական ստրուկ ռուսների լրտեսներ են, անգլիական ստրուկ թուրքերի, անգլիական ստրուկ, չկրկնեմ խոսքերը, նաև պարսիկների և այլի ստրուկներ են, նրանք ինքնակամ ոչինչ էլ չեն կարող անել, այս մեխանիզմը և այս ծրագիրը պետք է լավ հասկանաք, սա շատ պարզ է, շատ ժամանակ մարդիկ չեն էլ հասկանում տեզերքը իրենից ինչ է ներկայացնում, քանի որ այն մարդիկ, որոնք չեն ուզում, որ դուք հասկանաք, հասկանաք, որ ինչ-որ Քրիստոս կա երկնքում կամ Աստված և այլն, նրանք ձեզ ներկայացնում են այնպիսի ձևով, որպիսի ձեր կարճ ուղեղին դա տեղ չհասնի։ Իսկ դա նույնպես այսպիսի մի պարզ սխեմա է, որը կարող է ցանկացած մարդ հասկանալ, թե պետք դա հանդիսանում է միայն հայ ազգի սեփականությունը և դրա համար չի լուսաբանվում։ Իսկ Հայաստանի այս վերջին կտորը, երբ որ հայերը կզրկվեն պետականությունից և կդառնան գնչու, այդ ժամանակ կհրատարակվի և կհրատարակվի նաև ինչ ճանապարով է մարդը առաջացել երկիր մոլորակում և միևնույն ժամանակ կքանվեն բոլոր եկեղեցիները և մարդիկ կհասկանան ուղղությունը որ կողմն է։ Բայց հայերի տանընդհատ տրվում է այն գաղափարը, որ իրականությունը ինչպիսին է։ Կրկնություն չլինի ասելը նախորդ ֆիլմերից, 14 տարեկան հասակում հրաժարվեցի կրոնից, քանի որ հասկացա, որ դա խաբեության և մարդու ուղեղը աղբով լցնելու մի ձև է, իսկ որ սրանք են կառավարությունը աշխարհի, պատմության թե աշխարհագրության մի գրքում, Սովետական Միության դասագրքում, դպրոցական հասակում, նորից այդ հասակում, կարդացի, որ անգլիացիք իրենց տարածությունից 189 անգամ մեծ տարածություն գաղութներ ունեն։ Այսինքն, եթե 189 անգամ մեծ տարածություն և այդտեղի բնակչությունը իրենց բնակչության հետ ինչ-որ մաթեմատիկական հաշվարկ կատարենք, ասենք, որ 50 անգամ մեծ, այսինքն ամեն մի այդ երկրի տականքի համար օտար երկրի աստրուկներ աշխատում է 50 մարդ։ Դուք պատկերացրեք, ձեր ընտանիքը ունի 5 անդամ և 250 հոգի ձեզ համար ձրի միայն աշխատում է։ Ինձ թվում է, հասկանում եք, թե իրականում աշխարհի տերերը ովքեր են։ Բայց բացի դա նրանք ստեղծել են տարբեր ճյուղեր, կրոն, պատերազմներ, ստեղծել են նաև այդ մասոնական խումբը, իբր Ֆրանսիայից է դուրս եկել և այլն, և այդ մասոնական խմբի անդամներ այս երկուսը գնալով Ստամբուլ, նաև Էրդողանի հետ նույն խմբում, մասոնական խմբում լինելով, և Նիկոլը այս վերջին իր արտահայտությունները Հիտլերի նման արտահայտվելով, միայն գորգորալով, ապացուցեց, որ ինքը պատրաստվել է երկար տարիներ Հայաստանի և հայ ազգին գնչու դարձնելու ծրագիրը իրականություն դարձնելու համար, որին օգնում են նաև սրանք, և տարբեր կեղծ պարզաբանումներ, որ մենք ընդդիմություն ենք, ենտեղ քիչ մարդ ենք ներկայացնում,
կրկնություն չլինի, մինչև Նիկոլի մարդ դառնալը վերջինս 6 տարիները, 20 տարուց ավելի սա եւ միևնույն ժամանակ այս տականքը նույնպես, սրանք Հայաստանում ունեն 90% գերիշխանություն եւ իրենց մարդիկ, կեղծարուսներ, եւ իրենց ոստիկաններ, եւ իրենց ազգականներ, եթե սրանք ցանկանան, երեքն էլ կամ այս երկուսը կարող են սրան անմիջապես կանգեցնել։ Այսինքն սրանք բոլորը կախված են վերևից, թե այս կողմից, թե այս կողմից հրահանգներ չկան, չկան, դրա համար Նիկոլին այժմ կահանգետ չեն անում։ Իսկ ինչն էր Նիկոլի միսիան? Ոչ թե Ղարաբաղը, Արցախը դարձնել ոչ հայկական եւ 150,000 մարդու դարձնել տնավեր, այլ այստեղ ամբողջ Հայաստանի վերացումն է, թե ինչպես է կատարելու։ Այժմ այդ ամենը կբացատրեմ, որպեսզի ձեզ համար այս ամենը հասկանալի լինի, թե ինչպես են ջունգլիներում, երբ որ գազանները հարձակվում են ինչ-որ մի կենդանու վրա, բոլոր կողմերից փորձում են նրա փախուստը արգելակել, հետո հարձակում եւ ոչնչացնում են լափելով այդ լեշը։ Եվ այսօր Հայաստանին դարձրել են լեշ, որին պետք է լափեն։ Այժմ Բագրատյան շարժման մասին։ Եթե մենք խոսում ենք Բագրատի հերոսությունների մասին, ապա Բագրատը ստացել է ինչ-որ մեդալ, թե մրցանակ Եղիսաբեթից, որը ինչ-որ մի պորնկություն է արել, թե հայ ազգի, թե ինչ-որ գովաբանել քրիստոնեությունը եւ այլն, ինչպես ազնաուրին Ավե Մարիան երկելու համար դարձրեցին համաշխարհայի եւ այլն։ Դրանք թողնենք մի կողմ, հիշեք, որ ոչ ոք ինքնաբուխ ոչինչ չի կատարում։ Եթե դուք վերցնում եք, միայն այստեղ տեղադրել եմ ես 4-ին եւ ես 2-ին, որոնց հեղափոխությունները միանման հեղափոխություն են իրենցից ներկայացնում։ Ալեքսանդր Մակեդոնացին, երբ որ արդեն արևելքը բաժանեցին 3 մասին, նա ելևս պետ չէր, երիտասարդ հասակում թունավորեցին եւ նա բացատրեց, որ տեսեք, ձերքերս դուրս անեք, թող տեսնեն մարդիկ, որ ես ինձ այդ ոչինչ չեմ տանում։ Այսինքն երիտասարդ 20 տարեկան հասակում, այս երիտասարդին դարձնելով Ալեքսանդր Մակեդոնացի անգլիացի, նրանք աշխարհը կիսեցին իբր իրենք ոչ մի բանի հետ կապ չունեն, հետագայում ոչնչացրեցին, որպեսզի լրտեսը չհայտնի, թե իրականությունը ինչ է կատարվել։ Վերցրեք Հուլիոս Սեսարին եւ վերցրեք բոլոր ռոմեական կայսրության ղեկավարներին, կտեսնեք, որ վերջում նորից նույնը կատարեցին։ Բոլորը վերանում են, փոքրանում են, դառնում են ստրուկներ, իսկ իրենք միշտ կան եւ մնում են։ Հիշենք էստեղ նաեւ Նապոլեոնին, Նապոլեոնի վերջին նամակը։ Նապոլեոնի վերջին նամակում նա հրամայում է, որ բերեք, պետք է գրեմ նամակ։ Անգլիայի թագավորին դիմում է, խնդրում եմ, գոնե իմ տղային եւ իմ այս մի քանի գեներալներին, նաեւ մեր հայազգի Մյուրատին Ղարաբաղից, նրանց դուր պալատներ եւ ինչ որ գումար ձեռք չտակ, եւ գիտեմ, որ իմ վերջը մահն է, եւ նույնպես նրան թունավորում են։ Երբ որ նրան հարցնում է Մյուրատը, ասում է, կարող եմ գումարներ դեռ հայթայթել եւ նավ գնել, փախչենք, նա ասում է, ուր փախչենք։ Ուզում է հասկացնել տա, որ որտեղ էլ փախչենք, ապա նրան ձեռքերը ամեն տեղ հասնում են, եւ այդտեղ միայն չի արտահայտվում, որ ես ծախված լրտես սրիկայի եւ լրտեսի վերջը սա է։ Վերցնենք Հիտլերին, նույնը կատարվեց նաև Հիտլերի հետ, եւ Հիտլերի շարժումները եւ Նիկոլի շարժումները նույնն են, ճվճվա, փախչի, նորից դա ճվճվա եւ հասկացնի, որ ինչ պետք է կատարեն մնացածը, որպեսի քանդեն, ավիրեն Հայաստանը։
Եվ այստեղ մեջ բերեմ աշխարհի տերերի մի արտահայտություն, որ Հայաստանում ոչ մի կրակոց չի եղել, ոչ մի տականք սպանելու համար։ Ինչ եմ գրել ցնդացների ապրելատեղ։ Հայաստանը իրոք ցնդացների ապրելատեղ է, քանի որ բոլորը ցնդաց եք արդեն հայասք։ Նույնը Բագրատը օգտագործում է ժողովուրդ բառը, բայց դուք ազգ եք, ես միշտ դիմում եմ հայ ազգ և ոչ թե ժողովուրդ։ Ժողովուրդը դա ամբողջ խառնաշփոթությունն է, և թեկուս այս երկու տականքին էլ չեր հասնում ձեր ձեռքը, որպեսզի ոչինչ հասնի, ինձ թվում է, որ հասնում է։ Այն 5000-ից ավել, 20-ից ավել վարված տղաներին, մյուսներին, հենց թեկուս ոստիկաններին, որոնց նաև Արցախում եկեղեցում գնդակա ռումբ գցեցին, մի երկուսը ողջ մնացին, մի գուցե նաև ձեր մեջ չկա տղամարդություն, որ ով է դա կազմակերպել, ոչնչացնեք, կամ սա իրենից, ինչ է ներկայացնում, փողոցում չեք կարողանում, թեկուս հասարակ թունավորված միասեղով մի հատ մեջքին խփեք ու անցնեք այն կողմ, ոչ ոք էլ չնկատի, հազարավոր ֆիլմեր եք դիտում, չեք հասկանում իրականում, որ սրանց նմաններին եթե վերացնում եք, ապա նրանց մեջ արդեն վախը մտնում է։ Իսկ քանի որ Հայաստանում ոչ մի կրակոց էլ տեղի չի ունեցել, թեկուս այդ երկու Դեմիրճյանի և Վազգեն Սարգսյանի աղբերն ու տղեն այսօր դարձել են նորից Նիկոլի Սազանդարները, և նրանց իր եղբայրը կամ հայրը միայն լեշ էին իրենցից ներկայացնում, ապա ձեր հայաստանցիների, ընդհանրապես հայազգի մասին արդեն խոսելը ավելորդություն է, և այժմ կբացատրեմ նա, թե իրականում ինչն է պատճառը, ինչպես եք դուք վերանալու, մինչ այդ նույնպես մլիցեքի մասին։ Սա ձեր կռիվը չի տղերք, եթե իրոք տղա եք կամ այդ 100-200 դոլարով ծախված պորնիկներ չեք, սա ձեր կռիվը չի, խելոք հանձնեք զենքերը, գնացեք ձեր տները, Հայաստանը այսպես թե այնպես վերացնում են, դրսում դուք մեռելներ եք, ինչպես Արցախի քաղաքական ղեկավարներ, պաշտոնյաներ և ձեր նման մլիցեք, որոնք Հայաստանում արդեն ոչ ոք են, վախի մտնոլորտում են ապրում, այդպիսով դուք արտասամանում եք ապրելու, բայց արտասամանի ցանկացած հայ արդեն ձեզ չի ներելու, դուք ներում չունեք ձեր ընտանիք հանդերձ, հատկապես շեշտում եմ այս տականքին, ոստիկանության շեֆին, սրան և մի քանի հայ հենց սրան, որի գլխի կեսն է երևում, և ձեզ այս լոթի տղերքի, դրսում դուք արդեն լոթի տղա չեք, սա ձեր կռիվը չէ, ցած դրեք և գնացեք։ Եվ Հայաստանում, եթե այսօր գտնվեին նորմալ մարդիկ, Բագրատն ասում է, գնացեք այդ Նիկոլի խմբակցության անդամներին, համոզեք, որ Նիկոլը սրիկա է անցնեն մեր կոմը, թեպետ Բագրատը ոչինչ էլ այդ մասին չի խոսում, չի ասում ոչինչ այդ մասին։ Այժմ ողնաշարի մասին։ Ինչ եմ էստեղ ներկայացրել ողնաշարը։ Մարդու ողնաշարի վրա է կառուցված ամբողջությունը մարդ։ Երբ դիտարկեք իմ ֆիլմը, թե ինչպես է առաջացել մարդը, միգուցե մի երկու տարի առաջ, ես չեմ ուզում ժամանակ էլ չունեմ դա նորից դիտարկելու, թեպետ պատրաստում եմ իմ մեծ ֆիլմ, եթե Հայաստանը վերանա, ապա ոչնչացնել կրոնը աշխարհի երեսից, և մարդիկ հասկանան, որ աշխարհի տերերը ինչքան սրիկա տականքներ են։ Ողնաշարի վրա է կառուցում, նախ մարդու ողնաշարը և ոսկորներն են երկնքից թափվելու ժամանակ, պլազմա է, մարդը իրենից ներկայացնում, կազմավորվում,
Ներքին շերտերում արդեն մկանային համակարգը եւ փորոտիկ ամեն ինչը, որը կարող է ներքին օրգաններին կառավարել եւ չթողնել, որ թափվի մարմնից դուրս, ինչպես ասում եք դուք, գրիժա ստացավ այդ ամբողջ մասերը, թաղանթները, որից հետո ներքին օրգաններն ու իսկ Նիկոլն ասում է, որ ոստիկանությունը դա ողնաշար, այսինքն Հայաստանին հարկավոր չէ ոչ զինվորականներ երկիրը դրսից պաշտպանելու համար, ոչ գիտության ակադեմիա, ոչ ուսանողներ, ոչինչ, ողնաշարը միայն դա է, դուք հարկեր վճարեք թեկուզ Ռուսաստանից, թե արտասահմանից ուղարկած ձեր գումարները, երբ որ դառնում են դոլարից կամ ռուսականից հայկական, Նիկոլը վճարի սրանց կամ ձեր օգնությունները եւ այլն, միայն ոստիկաններ են պետք եւ արդյունաբերություն, սա սովետական միության արդյունաբերությունն է եւ արդյունաբերությունը չի պետք, ոչինչ Հայաստանին պետք չէ, ողնաշարը դա ոստիկաններն են, որի համար վրա իրենք կան, սա արդեն պետական հանցագործություն է, այս արտահայտությունը, որից հետո կատարվեց ջարդը, եւ այստեղ ոչ թե սա է կարեւորը, թե Նիկոլը ինչ է, Նիկոլը սա պետք է ասել, որ ողնաշարը ոստիկաններն են, քանի որ իրենք են պաշտպանում այս օտարերկրյա լարտեսներին, այս տականքներն են պաշտպանում, որպեսզի հայազգի ձեռքերը չհասնեն եւ հայերը վերանան աշխարհի երեսից ընդհանրապես, սա է հարցը, եւ սրանք միշտ ինչ են դիմում այս տականքներին, չհասկանալով անդերս, նրանք չեն հասկանում, որ $200 իրենք իրենց ընտանիքներին հենց իրենց են վնաս տալիս, դրսում, ինչպես արցախցիներն են Հայաստանում, արցախի հայերը, դրսում դուք արդեն ոչ ոք եք, ինչպես նրանք Հայաստանում դարձան ոչ ոք, դրսում են դուք եք ոչ ոք, իսկ մենք այստեղ երկար տարիներ լինելով արդեն մենք ունենք մեր ներդրած կամ մեր դիրքը եւ այլն, մենք կարող ենք ձեզ եւ պարտավոր ենք ձեզ բոլորի գնդակահարել ընտանյոք հանդերս, դրա համար հասկացեք, հասկացեք, որ սա ձեր կռիվը չի, հետ կանգնեք սրանից տականքներ, թեկուզ հենց ժողովուրդը մոլոտովի այդ բենզինային շշերով կարող է ձեզ վառել մի քանի րոպեվա ընթացքում, եւ մի մասը արդեն փախուստի կդիմեք, դա էլ է պարզ, ոչ մեկը Նիկոլի քամակը չեք փրկելու։ Եվ այսօր հարցը նա է, որպեսի բոլորը միանան, ովքեր որ հասկանում են հայրենիքը ինչ է, հայրենիքը դա միայն այդ տարածությունը չէ, հայրենիքը միայն հողը չէ, հայրենիքը դուք եք այդ հողի վրա, եթե դուք չկաք այդ հողի վրա, դա արդեն հայրենիք չէ, այսինքն դուք եւ այդ հողը իրար հետ կապ ունեք, իրար հետ կապ ունեք տիեզերքի բնության օրենքներով, եթե դուք այդ կապը խզում եք եւ դուք եք վերանում եւ այդ հայրենիքն է վերանում, ինչպես ամբողջ Թուրքիա կոչվող տարածությունը, որը հետագայում մի մասը Բյուզանդիա անվանեցին, դա իրական Հայաստանի չնչին մասն է, ինչպես Ադրբեջանը, դատարպատականը Տիգրանի ժամանակ տրվեց պարսիկներին, որպեսի Տիգրանին բերեն եւ այլն, նույնը դուք այսօր այդ հողի հետ կապված եք, եթե այդ հողը չկա, դուք արդեն ոչ ոք եք, հիշեք բնության օրենքները, երբ որ ինչ-որ մի տեղ, մի ջրամբար, ինչ-որ մի քաղաք են կառուցում, կենդանիներին քշում են այդտեղից, եւ վայրի կենդանիները, օրինակի համար թեկուզ առանց վագրերը, երբ որ իրենց տարածությունում արդեն մարդիկ են ներխուժում, նրանք գնում են թեկուզ կապիկի տարածություն, կապիկները եւ բոլոր կենդանիները, տղամարդ որձերը, նրանք մեզելով նշում են իրենց տարածությունը, եւ ուրիշները
կապիկ օրինակ վադրի թե այլի նաև մեզի հոտով ճանաչում է, որ դա ուրիշի տարածություն է։ Եվ նույնիսկ վագրը կապիկի տարածությունում հանգիստ չի զգում, հասկանալով հանդերձ, որ պետք է ձագեր ունենա, իսկ այդ ձագերին կարող են նրանք կողանալ, եթե ինքը պետք է որսի գնա։ Այսինքն վագրը նույնպես կարող է մահանալ, եթե իր տարածության մեջ չէ։ Դրա համար կենդանիների մեծ մասը, և կարելի է ասել այսօր 90%-ը կարմիր գրքում են գրանցված։ Նույնը հայերը պետք է գրանցվեք նաև կարմիր գրքում, որովհետև դուք ինքներդ եք ձեր ինքնաոչնչացումը կատարում այս տականքների միջոցով։ Այժմ անդրադառնանք նորից Բագրատ Սրբազանին։ Բագրատ Սրբազանը ոչ մի քաղաքական կոչ, ոչ մի քաղաքական ծրագիր չունի, ոչ մի քաղաքական արտահայտություն չի կատարում, միայն լսենք այս երաշխիությունը, աղոթենք եւ այլն, քանի որ իր տերերը իրեն հրամայել են այդքանը, նա դրանից ավել թռչել չի կարող, եւ նա ինչպես Նիկոլն էր, եւ այստեղ պետք է նաեւ Բևերը հասկանա, որ ինչպես Նիկոլն էր, եւ որ նույն ազատության հրապարակում օպերայի մոտ միտինգ էր տեղի ունենում, իսկ Նիկոլը արդեն մտնում էր Երևան, նա գնաց ֆրանսիական այդ պուրակը, ինչ է այդտեղ, և չթողեց, որ նրանք միանան իրեն, այսօր նույնպես Բագրատի չորսու կողմը, թեպետ նաև ազգային ժողովրդական Բևեռը և այլ կազմակերպություններ, բացի մի քանի օգուց, որոնք շատ լավ հասկանում են, թե սա ինչ է, չեն միավորվել, նրանք պետք է հասկանան, որ Բագրատը իրենց իրավունք չի տալիս խոսել իրական Հայաստանից, Բագրատը չի խոսում, որ Նիկոլը սահմանադրության խախտում է կատարել, ոտնարել է սահմանադրությունը և պետք է նա հեռանա, բացի դա Հայաստանի իրական սահմանները թե որն են, կամ ոչ մի օրենք, ոչ մի համաշխարհային օրենք, ոչ մի հայկական օրենքի մասին, ոչինչի մասին չի խոսում, միայն աղոթել, լսել են Գուսանի 2-3 երաշտությունը, անն մեջ, դա է մարդկանց ուղեղների մեջ, և դրանից հետո աղոթեն գնանք վաղակը որոշենք ինչ անենք մի քանի անեկդոտ պատմելու։ Եվ ազգին ես անեկդոտ պատմելու ինձ թվում է Եղիսաբեթը սրան տվել է այդ մեդալը, որպեսզի անեկդոտ պատմելով հայ ազգը ինչպես Հայկոն ու Մկոն էին, և Լևոնից հետո միայն փոքր կոմիկներն էին Հայաստանում, նույն ձևով այդ անեկդոտներով հայ ազգին տանի կործանման։ Սա է այդ ամենը, և այժմ մենք կանցնենք իրական հարցին, որպեսի ձեզ պարս լինի։ Հայաստան, Վրաստան, ինչպես են կատարելու Հայաստանի ոչնչացումը։ Հայաստանի ոչնչացումը, եթե մենք դա դիտարկենք իրոք որպես մարդավարի, ապա կհասկանանք, որ այստեղ հարցը այլ է, Կիրանց և այլն, երբ որ Նիկոլը այս մասերը տալիս էր, այստեղ հարցը որն էր, հարցը այստեղ նա չի, որ Նիկոլը այդ մասերը տալիս է Ադրբեջանին, հարցը ավելի խորն է այստեղ, Նիկոլը սա տալով ինչ է ցանկանում անել։ Այստեղ մատը խառն է նաև էստականքի, և սրան է հրահանգ տրվել ինչ անի, և մատը խառն է նաև էստականքի։ Ինչ են ցանկանում այստեղ կատարել, ինչպես Հայաստանին ոչնչացնել։ Երբ որ Մոնտեն ասում էր, որ Ղարաբաղն է Հայաստանի փրկությունը, դա ճիշտ էր, մենք ունեինք երկու ճանապար, Իրան և Վրաստան, եթե Վրաստանն էր փակվում, ունեինք Իրան, Իրանն էր փակվում, ունեինք Վրաստան, այժմ այս կոմը թուրքերն են, այս կոմը այսպես ազերիները, մենք ունենք այստեղ մի փոքր մաս Հայաստանը
երբ որ հարցակում կլինի վերացնելու այս կողմով փախչելու թե պետ էստեղ արդեն երկու կողմից կոչինչ ասնեն, մյուս ճանապարհը Վրաստան։ Վրաստանը լինելով քրիստոնյա ազգ պարտավոր է մեզ ընդունել։ Եվ այստեղ ինչ է կատարում։ Սա ոչ թե ճանապարհի հարցն է։ Այստեղ հարցը ավելի խորն է դրված, թե ինչպես մեզ ոչնչացնեն։ Ամենամեծ ճանապարհը մենք ունենք ոչ ճշնամի երկրի հետ, Վրաստանի հետ։ Այստեղ սրանք ինչ են կատարում։ Տալով այս ճանապարհը այսքանը Ադրբեջանին, Ադրբեջանը փակում է գազ։ Նիկոլը արդեն արտահայտվել է, որ պետք է գրվի Ադրբեջանից գազ, ոչ թե ռուսներից։ Այսինքն Վրաստանին զրկում են այս տրանզիտից։ Վրաստանին զրկելով այս տրանզիտից, միևնույն ժամանակ բացելով նաև սա, Վրաստանին Ջերյան Բաքու Ջերյանից էլ են զրկում Վրաստանից, Վրաստանը ավտոմատ ճշնամանում է հայերի հետ և փակում բոլոր սահմանները։ Սա է հարցը։ Ձեզ արդեն էստեղ մի փոքր մաս է, սա իրենք վերցնում են։ Այս կողմով գնալու վրացիներն էլ էստեղ կատաղածով, և սա, և Հայաստան մտնող գազը վերանում է, ինչպես Նիկոլն է արտահայտվում, Ադրբեջանից կգնենք, վրացիներին ավտոմատ շնամասնում են մեր դեմ, և այստեղ մենք արդեն լրիվ տուպիկի մեջ գտնվելով, սա է վերացումը։ Հենց այս ձևով ենք կատարում Հայաստանի ոչնչացումը։ Դրա համար շնորհակալություն Ախալքյալակի, Ախալցխայի, Բագդանովկայի հայերին, որոնք ինչպես արցախցիները գլուխները չբարձրացեցին, որ միանում ենք մայր Հայաստանը։ Քանի որ նրանք ավելի գրագետ, ավելի հայասեր և հայի այրում ավելի շատ կամեշները, քան սրանց, և այստեղ Զորի Բալայան և այլն նախորդ ֆիլմերում նշել եմ, 500,000 միայն Բաքու, Սումգայիթ և այլ Կիրովաբաթում Գանձակում գտնվող հայերը, 350,000 պլյուս 150-ը Արցախում, նրանք այս 30 տարվա մեջ Ադրբեջանից այնքան գումարներ կտանեն և այնքան կզարգանային, և Ադրբեջանին միգուցե իրենք ներսից ոչնչացնեին, ոչ թե մեր կարիքը լիներ։ Հենց սա է ոչնչացման ձևը, ազգի ոչնչացումը։ Եվ Հայաստանում այսօր քնած են մարդիկ, թե ում միանան, ում չմիանան, և հենց հարցը էստեղ է, թե ինչպես են ցանկանում դա ձեզ կատարել։ Չմոռանամ ասեմ, ոչ միայն Պուտինը, նաև սրանք էին ծափահարում Նիկոլին, որ սա տալիս էր։ Այս ամենը, ինչպես նշեցի հենց այս մասում, այս ծրագիրը մշակվում է այստեղ, սրանք այդքան էլ խելք չունեն այս մնացածը, որ այդ նույն ծրագիրը օգտագործեն։ Մշակվում է այստեղ նույնիսկ փոքր Վադուց, Անդորա, Մոնակո և այլն այդ բոլոր կաճաշ պետությունները ավելի հզոր են, քան Ռուսաստան, Չինաստանը, քանի որ աշխարհի ծրագրերը սրանք կառոցում են հենց այդ փոքր երկրներում, հենց իրենց երկրում, և միայն թղթերը տալով մնացածը կատարում են սրանք, և Հայաստանի վերացումը հենց էս է, ոչ թե գիրանց, միրանցն է էստեղ հարցը, հարցը նա է, որ ինչպես Հայաստանին տուպիկ տան և վերացնեն, կամ մնացած, օրինակ 2,000,000-ից 1,000,000-ը մնա, կամ 1,500,000-ը ընդունեն ադրբեջանական կամ թուրքական վիլայ դառնալու կամ ինտեգրվելու, ինչպես իրենք են ասում։ Սա է, և էստեղ, և Ալիևը, և Էրդողանը ավելի ազնիվ են, քան սրանք ես պորնիկները, քան Հայաստանի պորնիկները, և նրանք ասում են, Երևանն էլ է մերը, դա ինչը ցանկանում ասել։ Ալիևն էլ լավ գիտի, նա ԿԳԲ-շնիկի լակոտը, և Էրդողանն էլ լավ գիտի, որ հայերին ոչնչացնելուց հետո իրենք էլ են ոչնչանալու, երկուսը, և Ադրբեջանը և Թուրքիան դառնալու են իզգո պետություններ, ինչի համար, քանի որ
դրանից հետո Անգլիան հաչելու է, որ այդ նրանք էս քայլերը կատարեցին։ Դրա համար էս մարդիկ նախորոք ձեզ զգուշացնում են, զինվեք, պատրաստվեք, թեկուզ մեզ հակառակվեք, կատարեք հակառակ քայլեր, բայց Հայաստանում բոլորը քնած են, և սրանց հետագայում իրենց ոչնչանալուց հետո ինչ-որ սրանց հուշերը կամ ձայնագրությունները կհայտնվեն միտեղ, կտեսնեք, որ այս ամենը լրիվ բացարձակ ճշմարտություն է։ Եվ հարցը էստեղ այս երկու գազամուկները տեղափոխել այս ճանապարհով, որպեսզի Հայաստանի այս գլխի մասի այս փոքրիկ ճանապարհն է լրիվ փակեն և կատարվի Հայաստանի իրական ոչնչացումը, վերջին հողակտորի ոչնչացումը, և սրան թևեր են տվել և էստեղից, և էստեղից թևեր են տվել, թե ինչպես կատարի, իսկ թե Բագրատյոնը էստեղ ինչ է կատարում, փափուկ բարձ դրեց, հայերի գլխի տակ տարավ Երևան, որպեսզի սրանք հանձնվեր, միգուցե հենց դա է ճշմարտությունը, դուք ինքներդ որոշեք, ես որտեղ եմ ստում, որտեղ եմ ճիշտ ասում, և ցանկացածին ստուգեք, որտեղ է ճիշտ ասում, որտեղ է ստում, և դրա համար, որ ամեն մի ֆիլմի տակ գրում եմ, ամեն մի հարց պետք է ունենամ մեկ պատասխան գտեք ամեն մի հարցի համար, մնացած պատասխանները, դրանք կեղծ են, ինչպես իլյուզոնիստն է ձեզ ցուցադրում, ինչպես է աղջկան պարկասնում սեղանի վրա, հետո կտրում երկու մասի, հետո հեռացնում նորից միացնում, թեպետ դա երկու հոգի են ընտեղ, և միայն սարքերի միջոցով իլյուզիա է ստեղծում ձեզ։ Նույն իլյուզիան էստեղ ձեզ համար ստեղծում են, իբր Ադրբեջանը հզոր է կամ Պուտինն է ստիպել, որ սատանք, բայց իրականությունը նա է, որ փակվի այս գազամուղը, բացվի այս գազամուղը, վրացիները մեզ է դառնան թշնամի, միևնույն սատ ժամանակ սատ տեղափոխվի այս ճանապարհով, որը նաև Իրանին է վնաս, էս ամենը ինչ խոսում է, և որից հետո էս մի փոքրիկ մի 30 կիլոմետրը նրանք արդեն պակած կլինեն, փախչելու որևէ տեղ էլ չունեք, արդեն թակարդի մեջ են ձեզ վերցնում։ Սա է ամբողջ ծրագիրը, թե ինչպես ձեզ ստիպեն կամ անցնել թուրքերի կամ ադրբեջանցիների կողմը, կամ լեշի նման սատկել, ինչպես վագրերին ու առոսներին են ոչնչացնում, երբ որ նրանց տեղափոխում են։ Եվ ամենակարևորը էստեղ, հայերը այսօր Հայաստան և աշխարը դիտարկում են միայն սմարտֆոնների միջոցով, այլ ձևով նրանք մասնակցություն չունեն այս ամենին, իսկ եթե կարդում եք այս խայտառակությունը, թեպես կանոնները էստեղ ծածկել են մի փոքր ինտերնետից վերցնելով այս հատվածը, ինձ թվում է իմ բզբզոսն է սախ։ Եվ էստեղ, եթե փորձեք կարդալ կամ հասկանալ, թե սրանք ինչ են իրար հետ խոսում, այդպես էլ չեք հասկանում։ Միայն մեկն է հայերեն գրում, և հայերեն գրածի մեջ նույնպես սխալներով, մյուսները լրիվ կամ ռուսերեն կամ լատինական տառերով, որը անհասկանալ է, և այսօր, եթե ազգը դարձել է այդպես իրար հետ շփվող հիմարություններով զբաղվող մարդիկ, դուք չեք կարող ազգային մտածելակերպ ունենալ, ազգի համար մտածել, հասկանալ ազգը իրենից ինչ է ներկայացնում, ազգը դա մարդկանց մի տեսակ է, որը առաջացել է ինչ-որ երկրագնդի տարածությունում, և այդ տարածությունում, որտեղ որ իր նախնիներն են, նա միայն այդտեղ կարող է գոյատևել և ունենալ պտուղներ, որոնք նույնպես դարերի ընթացքում մինչև 3 միլիոն տարի կարող են ապել, որից հետո երկիրը կգտնվի այնպիսի վիճակում, կվերանա նորից մի 18 միլիոն տարի հետո, միգուցե հնարավոր լինի նորից երկիր մոլորակում ունենալ մարդ կամ այլ տեսակներ։ Սա է հարց, էստեղ պատվի հարցն է, որ
մենք վերանում ենք։ Իսկ եթե ձեզ թվում է, որ արտասահմանում գտնվող հայերս պետք է լավ ապրենք կամ դա մեզ չի վերաբերում, կտեսնեք, որ ամբողջ աշխարհը կծիծաղի, երբ որ կիմանա, որ անունը թայ է, դա նույնն է, ինչ որ գնչու, և մահը ավելի նախընտրելի է արտասահմանում գտնվող հայերիս համար, քան առամարված ծնկաչոք ապրելը կամ ուրիշների կողմից ծաղրանքի ենթարկվելը։ Սա է ամբողջը, և հասկացեք, ես Բագրատյան շարժում, ես և այս ամենի գլխավոր նպատակը հենց սա է, որպեսի բլոկադա ստեղծվի բոլոր կողմերից, և դա պատահական չէ, որ Նիկոլը սրանք տալիս էր, այստեղ կտրում են ճանապարհը, այստեղ վրացի հրաժարվում են, փակում են ճանապարհը, և կամ ընդունում եք, որ դուք ստրուկ եք կամ այս կողմը, կամ այն կողմը, և բացի դա հարցակում է լինում, մի մասից վերացնում են արագ ձևով, ինչպես Սիրիայում 300,000 մարդ վերացրեցին, ոչ ոքի աշխարհում պետն էլ չէր։ Իսկ եթե ձեզ թվում է Եվրոմիություն պետք է խոսի կամ աշխարհի այլ երկրներ, դուք ոչ ոք էլ պետք չեք, և ոչ ոք էլ չունի նման հրահանգ խոսելու։ Եթե ինչ-որ մի տեղ մի քար, որտեղ գրված է, որ հույները ստեղծեցին ինչ-որ մի բան, այդ քարը, որը կեղծ քար է, և կունենան աշխարհի տիրոջից սրահանք, բոլոր երկրները կխոսեն ավելի բարձրաձայն, քան ձեզ թվում է։ Իսկ եթե նրանք խոսք չեն տալիս թե Եվրոմիությանը, թե որևէ մեկին, ապա ձեր օտորվելը, ինչպես 15 թվականին, նույնը այսօր այդ ձևով է կատարվելու։ Իզերք, որ շեշտում էի, որ արդյունաբերություն, գիտատեխնիկական, ինժիներական միտք Հայաստանում, որպիսի դիմադրել բոլոր տեսակի դրսից շարժումները, և այսօր Նիկոլը և Արցախի, և Հայաստանի զինվորների, և ամեն ինչը վերացրել է, մենք բարձ ձեռքերով թուրքերի և ազերիների առաջ են գնում, հենց սա է, որ բաց ձեռքերով նույնը 15 թվականին տղամարդկանց տարան վառեցին տարբեր բարակներ կոխելով, կանակ երեխաները ծերերը մնացին մենակ, նույնը այսօր Նիկոլը կատարեց այդ 5000, 15000 վիրավորներ և ամեն օր երիտասարդների զոհեր և այլն, և մնալու են այդ տականք մլիցեքը, որոնց էլ թուրքերը կվերացնեն, իրենց մլիցեքին կբերեն, և այստեղ կթողնեն միլիոնի չափ կամ ավելի քիչ մարդիկ, որոնց էլ նաև կմտնեն ձեր տները, այսօր քու կնոջը, քու աղջկան են բռնաբարելու, թուրքերը կասեն, ու այդպես սիրող կապրեք, քանի որ թուրքն է ձեզ բռնաբարել ձեր ընտանիքին, ոչ թե ճապոնացին կամ չինացին, Եսեք և ձեր ճակատագիրը սա է, ինչ է համար եմ ես ասում, քանի որ ես օրերին չգտնվեց որևէ մեկը, որ ասեր այ պոռնիկ, կամ նորմալ ծրագիր ներկայացրա և հենց միկրոֆոնը վերցներ խոսեր, կամ բոլորս գնում ենք, ասա դու ում լրտեսնես կամ կոնկրետ խոսի ինչն է այստեղ հարցը, և իմիջելոց և Եվրոպա և նահանգները և այլ լրատվամիջոցներ նշում են, որ Պուտինյան Բագրատյոնը դուրս է եկել Եվրոպամետ Նիկոլին հանելու, և Նիկոլը զենքի ուժով ճնշել է դա հարյուրավոր վիրավորներ կան, միայն այդքանը, ուրիշ ոչ մի բան, և Եվրոպան հանգիստ է, որ Նիկոլը ճնշել է Պուտինյան Բագրատին։ Հասկացեք, կամ ինչպես Նիկոլն է կարողաց էլ Բագրատն է գալիս, կամ ասելու բան ունի, կամ եթե ասելու ոչինչ վաղը կասեմ, ես հետո կմտածեմ կասեմ, եթե մարդը հավաքում է նույնիսկ 10 մարդ, որոնք պետք է կատարեն հեղափոխություն, թե այլ բան, նա պետք է ասի ինչի համար են կատարում, և աշխարհին դիմի, որ կատարում եմ սրա համար, սա կատարել է, սա, էս քայլերը,
իզեթենի բագատը էստեղից ասում է, որ Նիկոլը գիրանցը տվեց, էս տվեց, Նիկոլն էլ ճամպրուկից անում է, թղթապանակից անում է մի հատ քարտեզ, ցույց է տալիս, էս է Հայաստանը, ես էլ էսպես տալիս եմ ինքը, կամ Բագրատը Նիկոլին է արդարացնում, որից հետո սա էս վերջնականն է տեղի ունենալու, կամ Բագրատի խաղի կանոնները դա են, որ նրա տերերը հրահանգել են միայն այդքանը կատարի։ Եվ երբեք չմտածեք, որ Հայաստանում, նշում եմ, Տիգրանից սկսած, որևէ մեկը եղել է անկախ հայ ղեկավար կամ մտածել է Հայաստանի մասին, չկա այդպիսի բան։ Եվ թուրքերը լավ էլ գիտեն Հայաստանի բնավորությունը, հայերի բնավորությունը, եւ եթե հայերը նորմալ լինեին, ապա հայ աստվածները բոլորին կտային գրագիտություն, եւ Հայաստանը լինելով Եվրոպայի կեսը, Ռուսաստանի արևմտյան մասի հարավային մասը, Ռաստովից սկսած Ուկրաինա, Ուկրաինա, բոլորը, Ղազախստանի կես եւ այլը, մինչեւ Աֆրիկյան երեք վերևի պետությունները, Արայի թերակղզին, Իրան, Աղվանստան սահմեջը, այդքանը չէր դառնա այսօր մի մեռելատեղ, որ այդ մեռելատեղն էլ են վերցնում հայերից և ոչինչ ասում, էս է։ Եվ մեկ հետո լացուկոցով կամ երկնքին նայելով ոչինչ էլ չի փոխ։ Եթե երկնքում այդ ձեր ասած գտնվածը լիներ և գարձես փրկելու, ապա իրեն իտալացիք չէին մխի այդ երկու փետի վրա և հենտեղ չեր սարքի, նույն էլ ձեզ հետ է կատարվելու։ Շատ ժամանակ ասում եմ, որ ես շատ կոպիտ եմ խոսում, ես կոպիտ չեմ խոսում, իրականությունը դա կոպտություն չի։ Եթե քո երեխան տգեղ է կամ անգրագետ է, ես երբեք չեմ ասում։ Եվ որ Հայաստանում էի, հավաքվում էինք, ինչ-որ մեկ ասում էր, երեխատ ինչպես է սովորում, ինչ-որ մեկ ուրիշին, նա էլ ասում էր, շատ ընդունակ է, բայց ես լակոտը չի սովորում, շատ է ընդունակ, խելացի շատ է ընդունակ, իսկ ես ասում էի, որ բթամտիտ ինչ ես խելացի ներկայացնում, եթե ինքը իրականում բութ է։ Եվ շատ ժամանակ ինչ չեն սիրում ճշմարտությունն ասելու համար, բութին պետք է բութ ասես, տականքին տականք, սրիկային սրիկա։ Ճշմարտությունը միայն մեկն է։ Եվ հայերս, եթե մտածում ենք, որ սմարտֆոններով, լատինական տառերով, կիսապռատ հայերենով իմանալով պետք է երկիր կառուցենք կամ մենք մեզանից ինչ-որ բան ենք ներկայացնում, ոչ, աշխարհի ցանկացած երկիր պահում է ինստիտուտներ, պահում է գաղափարախոսություններ, թեկուզ Նիշտեի գաղափարախոսությունը, թեկուզ Նարեկացի և այլն, հենց անգլիացիք բոլորը թարգմանացում են, օգտագործում են իրենց համար և աշխարհն է օգտագործում, բայց մենք թեկել ենք այդ ամենի վրա, այսօր Նիկոլն ասում է, փորներս կուշտ է կամ այստեղ սրանք, որ ասում են տուն ենք պահում, այդ տուն պահեք, սա եթե տուն պահելու ձև է, ապա որևէ մեկն էլ տասը լավ տաղա չկա, մտնի սրա տուն, կնգան և երեխեքին բռնաբարի, ասի մենք էլ ենք տուն պահում, տես տուն պահելը ոնց, այսինք չկա Հայաստանում, ոչ մի բան, ինչպես ասում են Թելերյան, Թելերյանն էլ անգլիացիների մտածածն է, որ իրենց լրտեսներին վերացնեին, նույնն էլ էստեղ, չմտածեք, որ ինչ-որ մեկը հերոս է կամ, իրական հերոսները մահանում են, ինչպես Վիտյան, Մոնթեի և այլն, կամ նրանց մեկուսացնում են և դրա մասին դուք չեք է լինանում, սա է և հասկացեք, եթե մի բռունցք չդառնաք, սա ձեր վերանալու միակ ձևն է, հենց այս ձևով են վերացնելու և ստիպելու, թե հետագայում ինչ կատարեք, և Նիկոլն էլ, լինելով նրանց լրտեսը, նույնպես ասում է, գազը կստանանք Ադրբեջանից, դուք մտածեք, եթե դուք գազը ստանում եք Ադրբեջանից, սարվացում եք Վրաստանին գումար աշխատելու տրանզիտի համար,
Քանի որ ռուսական գազը նաև այսպես է գալիս, էլ ինչի Վրաստանը, Ռուսաստանը գումարտա, եթե իր ախպեր Վրաստանին գտա։ Վրացիները սա շատ լավ էլ հասկանում են, եւ հենց այս քայլից հետո կփակեն ձեր բոլոր ճանապարհները, օթերը կփակեն։ Այսքանը հասկացեք, եւ հասկացեք, որ հիմար ծնվելը դա մեծ ինչ-որ մի լավ բան չեք կատարել, միայն հիմարություններով եք զբաղվում, թեպետ ձեր վերլուծաբանները, ձեր բոլոր քաղաքագետներ եւ այլն, թե ինչի համար են ինչը կատարում, փնտրեք պատճառները, թե ինչի համար է դա արվում, ում ես վնասում եւ քեզնից դրանից ինչ վնաս է գալիս։ Երբ որ ասում եմ մտածեք, միտքը ավելի հզոր է, քան մեծ բազուկ ունենալը, այսքանը։